Սպասելի եւ հետաքրքիր տեղեկատվություն ենք ներկայացնում Ադրբեջանից անպայման դիտեք մինչեւ վերջատ կարևոր է ադրբեջանական հատվածում Կասպի ծովի մակարդակը բարձրացել է եւ Բաքուն ունի լուրջ խնդիրներ Բաքվի ափամերձ հատվածները որտեղ որ նաեւ տեղադրված էր այն այգին որտեղ հայ զինվորների մոմե արձաններն էր Բաքուն պատրաստել ծաղրիչ կերպով տեղադրել եւ այն անվանել ռազմական այգի եւ 20 թվականի պատերազմիներ նվիրել իրենց հաղթանակին էին նվիրել այդ այգին, այդ այգին այժմ գտնվում է ջրի տակ։ Աստված այսպես է պատժում թշնամուն եւ Աստված կարող է անել այն, ինչ մենք պատկերացնում ենք անհնարին է։ Ցեղասպանություն գործած Թուրքիային Աստված պատժեց նույն կերպով ավելի դաժան, ավելի ցավոտ։ Եվ հատկանշական է այն, որ այն հատվածներում տեղի ունեցավ երկրաշարժը, ջրհեղեղները եւ հրդեհները, որտեղ որ ժամանակին ապրել են հայեր, որտեղ որ եղել է հայկական թագավորություններ, որտեղ որ կան այժմ էլ ապրող հայեր, ուղղակի ստիպված ազգափոխված, կրոնափոխված, մի խոսքով մարդասպանների դատաստանի ժամը եկել է։ Այդ այգին, որ Ադրբեջանը նվիրել էր իրենց հաղթանակին եւ այդ այգում հիմնականում ծաղրում էին հայ զինվորների կերպարը եւ ամբողջ աշխարհը դատապարտեց Ադրբեջանի այդ գործողությունները եւ ամբողջ աշխարհը խոսեց, բայց Ադրբեջանը համառաբար պահեց այդ այգին, որովե գործողություն չարեց այն վերացնելու կամ արձանները հեռացնելու։ Մասով այսօր այդ այգին հայտնվել է ջրի տակ եւ մաս առ մաս վերանում է եւ որևէ այլ երաշխիք չկա, որ ջուրը կարող է հասնել Բաքվի կենտրոն, նույնիսկ Ալիևի նստավայր։ Իսկ Ադրբեջանը շարունակաբար հիստերիայի մեջ է, Ադրբեջանը դիմել է Եվրոպային, Եվրոպան դիմել է Հայաստանին, դրոշը այրելու վերաբերյալ դեռևս կրքերը չեն հանդարտվել եւ ամբողջ ուժով Ադրբեջանը փորձում է պայքարել Հայաստանի դեմ եւ Հայաստանի ներկայացնել որպես հետամնաց պետություն, որը իր ձեռքերը գցեց նաեւ Եվրոպայի հեղինակության վրա։ Եվրոպան էլ ասում է, որ դա համաշխարհային միջոցառում էր եւ Հայաստանը չի կարողացել պատշաճ մակարդակով կազմակերպել անվտանգությունը եւ նաեւ Հայաստանին մեղադրում են, որ տեսեք, դրոշ այրող անձնավորությունը ոչ թե տրիբունայից ինչ-որ մեկներ վազելով եկավ եւ հասցրեց վերցնի այրի տանի, այլ կազմակերպչական աշխատանքներ իրականացնող անձանցից մեկը, ումից որ որևէ կերպ չես կարող սպասել նման բան, եթե իհարկե դա նախորդ պայմանավորված չէր եւ մենք գտնում ենք, որ դա նախապես ծրագրված է եղել եւ սա ոչ թե հայրենասիրական անձնանվեր քայլ էր։ Մենք ասել ենք հետեւյալը, սա հիանալի քայլ էր ադրբեջանցներին այստեղից հանելու եւ ադրբեջանական դրոշ ու օրներք Երևանում չհնչեցնելու, չբարձրացնելու, բայց մենք նաեւ գիտակցում ենք հետեւյալը, թե ինչ վատ հետևանքներ ունեցավ սա։ Մեր հեղինակությունը Եվրոպայում տապալված է, մեր գործընկերների մոտ մենք մեր գլուխը կախելու ենք եւ Հայաստանը այլևս որևէ միջոցառում ընդունելու իրավունք կարող է չունենալ եւ առաջիկայում է նաեւ Եվրատեսիլը մեծահասակների, որտեղ Հայաստանը ունի լուրջ շանսեր, նույնիսկ հաղթելու շանսեր ունի, այս տարվա երկը հավաքել է ամենաշատ դիտումը ողջ երկերի մեջ եւ սա նշանակում է, որ մենք ունենք գոնե 80% հաղթելու հնարավորություն, ինչը նշանակում է, որ մենք կարող ենք շատ լուրջ շանսեր ունենալ, բայց չենք կարծում, որ այս դեպքից հետո մեր երկի օկտին օտար ազգի ներկայացուցիչով, որ իմացել է այս դեպքի մասին, ինքը կքվիարկի մեր օկտին։ Հայաստանում իրենք ուղղակի չեն ցանկանա գալ եւ մասնակցել ինչ-որ միջոցառման, որտեղ որ այրվում է եվրոպական անդամ երկրներից մեկի դրոշը։ Օրինակ, եթե Ռուսաստանի Դաշնության դրոշը այրեն նման միջոցառման ընթացքում Ուկրաինային աջակցող պետությունները կամ հենց ուկրաինացիները, որտեղ որ Ռուսաստանն էլ մասնակցություն ունի, դա կլիներ մեզ համար սարսափելի երևույթ, դա կլիներ մեզ համար հետևյալը, որ Ուկրաինան է ամեն ինչ իրականացնողը Ռուսաստանի դեմ եւ Ռուսաստանի դեմ ատելությունը պետքա պատժվի։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում, շատ կարևոր է, դիտեք մինչև վերջ
Թուրքիայի մայրաքաղաքան Կարաքում ծածանվեց Հայաստանի Հանրապետության դրոշը, միևնույն ժամանակ նաև Հայաստանի Հանրապետության օրներքը հնչեցվեց և պարգևատրվեց հայ մարզիկը, մարմնամարզության Եվրոպայի չեմպիոնը։ Անկարայում ծածանվեց Հայաստանի դրոշը, հնչեցվեց օրներքը։ Սա շատ կարևոր է, որ արձանագրենք, ոչ մի թուրք Հայաստանի դրոշի նկատմամբ ոտնձգություն չարեց և ոչ մի գործողություն ընդդեմ Հայաստանի, նույնիսկ խոսքեր Հայաստանի դեմ չեն ուղղվել։ Հայաստանի Հանրապետությունը ուղղակի իրենց համար եվրոպական երկրներից հերթականներ, իսկ Հայաստանի Հանրապետությունում դրոշի այրելը, այն էլ այրումա մի մարդ, ով որ պետքա առաջինը պաշտպաներ միջոցառման հեղինակությունը, սա Հայաստանին հերթական անգամ հետ մղեց առաջ գնալու փոխարեն։ Հայաստանը կրկին անգամ այն փորձերը, թե ուզում էր առաջ գնալ, հետ քաշվեց։ Ադրբեջանի դրոշը Հայաստանում չպետք էր լինի և բնականաբար չպետք է լիներ ադրբեջանցու հաղթանակ, օրներք, դրոշի բարձրացում։ Այսպես են մեկնաբանում Ադրբեջանի դրոշը այրելու դեպքը Հայաստանի Հանրապետության որոշ քաղաքացիներ, բայց դա Ադրբեջանին այնքան մեծ օգուտ տվեց, որ ոչ ոք չի էլ կարող պատկերացնել։ Հայաստանը ավելի շատ տուժեց դրանից, քան շահեց, իսկ Ադրբեջանը, եթե նույնիսկ Ադրբեջանի բոլոր 4 մարզիկները, որոնք եկել էին Հայաստանի Հանրապետություն, մասնակցեին այս մրցույթին, և 4 մարզիկներն էլ ոսկի տանեին, Ադրբեջանը այդքան չէր ուրախանա, քան այս դեպքը, որովհետև Ադրբեջանը դիմել է եվրոպական կառույցներին, նաև Ադրբեջանը հարուցել է քրեական գործ իր դրոշը այրելու մասով, և տվյալ քաղաքացին, որ այրել էր դրոշը, նաև կարող է հայտնվել միջազգային սանկցիաների տակ, որպես մարդ կարող է, օրինակ, գնա Եվրոպա, այնտեղ իրեն ձերբակալեն կամ ընդհանրապես Եվրոպա չթողնեն մուտք գործի։ Սա անձի մասին, իսկ Հայաստանի Հանրապետությունը ինքն էլ իր հերթին ունենալու է շատ վտանգավոր հետևանքներ, նույնիսկ հայ-ադրբեջանական բանակցություններում կարող են այդ հետևանքները լուրջ ազդեցություն թողնել բանակցությունների ընթացքի վրա։ Հայաստանը կարող է զրկվել աջակից պետություններից, այդ թվում նաև Ֆրանսիայից։ Իհարկե, մենք չենք մեղադրում դրոշը այրող քաղաքացուն, դա իհարկե նախ կարելի ասել կազմակերպված էր հենց իր կողմից և իր և այդ դրոշ պահող աղջկա կողմից, բայց մենք ուզում ենք ասել հետևյալը. Դրանով նաև պետք է պատասխանատվության